Զանգեզուրյան գիշերից մեկում ծվարած լորից եկավ այդ բանաստեղծը, Համո Սահյանը։ Ոչ, սոսկ բնանկարներ չէ, որ Սահյանը բերեց մեր պոեզիային։ Այդ բնանկարների ծալքերում նրա ամենախոշոր շերտերում մի արդար ու բարի, մեծ ու ազնիվ հոգու շարժում կա, հոգու ամբողջ մի պատմություն, իսկ ճշմարիտ բանաստեղծությունը ոչ այլ ինչ է, եթե ոչ պատկերների խորքում թաքնված հոգու պատմություն։ Համո Սահյանին ահա այսպիսի տողերով է բնութագրել Վահագն Դավթյանը։ Ապրիլի 14-ը հայ մեծանուն բանաստեղծ Համո Սահյանի ծննդյան օրն է։ 20-րդ դարի տաղանդավոր և մեծ ժողովրդականություն վայելող ներկայացուցիչներից է Համո Սահյանը։ Ծնվել է 1914 թվականի ապրիլի 14-ին Զանգեզուրի հեռավոր անկյուններից մեկում, Սիսիանի Լոր գյուղում, Տովմիկ հայ գյուղացու ընտանիքում։ Հայրենական տան անպաճույճ գեղչկական խրճիթի պատկերը հետագայում միշտ անբաժան է եղել նրանից, դառնալով քնարական և խոհական շատ բանաստեղծությունների ներշնչանքի աղբյուր։ Ծննդավայրում նախնական կրթությունն ստանալուց հետո ապագա բանաստեղծ ուսումը շարունակելու նպատակով մեկնել է Բաքու։ Այստեղ նա ստացել է միջնակարգ կրթություն, ապա ավարտել տեղի հայկական մանկավարժական ինստիտուտի լեզվագրական բաժինը։ Համո Սահյանը հայ բանաստեղծության այս սերնդի ներկայացուցիչներից էր, որոնց վիճակված էր գրական մկրտություն ստանալ հայրենական մեծ պատերազմի դժոխային քուրայում։ Որպես զինվոր ու բանաստեղծ նա անմիջականորեն ապրեց ու զգաց պատերազմի ողջ մղձավանջն ու ողբերգությունը, սակայն այդ մղձավանջի թնդանոթների և արկերի որոտի ու պայթունների մեջ անգամ բանաստեղծի հոգու գաղտնարաններում լսելի էր հայրենի բնության կանչը, և պատահական չէր, որ 1944 թվականին լույս տեսավ Սահյանի Նաիրյան դալար վարդի բանաստեղծությունը։ Աշխատել է մի շարք թերթերում և ամսագրերում, որոնց թվում Բաքվի խորհրդային գրող ամսագրում, կոմունիստ և ավանգարդ թերթերում, Ոզնի հանդեսում։ Համո Սահյանի բանաստեղծությունները տպագրվել են դեռևս 30-ական թվականներից։ Առաջին գիրքը Որոտանի եզերքին բանաստեղծությունների ժողովածուն տպագրվել է 1946 թվականին։ Այստեղ դրսևորվում էր Սահյանի բանաստեղծական ընդհանուր ուղղվածությունը սեր հայրենի բնաշխարհի ու մարդու նկատմամբ։ Հաջորդ Արագաս Սլացքի մեջ ծիածանը տափաստանում արդյունքի վրա Նաիրյան դալար բարդի ժողովածուներում ավելի են լայվում Համո Սահյանի պոեզիայի թեմատիկ ընդգրկումը։ Իրիկնահած կանաչ կարմիր աշուն, դարձի ծաղիկ ժողովածուներով հեղինակը բերում է մարդկային դրամատիկ ապրումների ու ճակատագրիկ հնարերգությունը, բանաստեղծության բնապաշտական տարերքը հագեցնելով նոր առավել անհատական մտերմիկ բովանդակությամբ։ Սահյանի ստեղծագործության մեջ մեծ թիվ են կազմում անցյալին մանկությանը նվիրված բանաստեղծությունները, որոնք ունեն արդիական իմաստավորում, հասարակական հնչեղություն։ Նա իրեն հատուկ բառամթերքով անդրադարձնելով իր զգայական աշխարհը հասնում են լեզվավոճական ինքնատիպության ու կայունության։ Սահյանի բանաստեղծություններում շուշն ու ոգին են առել հայրենի եզերքի քարն ու քարափը, ճամփան ու կածանը, ծառն ու ծաղիկը, մանկության օրերի բոլոր հիշատակները։ Բանաստեղծը ձգտում է պահի մեջ որոնել բնության և մարդու հավերժության, իսկ հավիտենության մեջ պահի գեղեցկության գաղտնիքը։ Պատերազմից հետո 1951 թվականից մինչև իր կյանքի ավարտը Սահյանը ապրել և ստեղծագործել է Երևանում։ 1998 թվականին հետմահու լույս է տեսնում Համո Սահյանի «Ինձ բացակայ դնեք» անտիպ բանաստեղծությունների ժողովածուն։ Տաղանդավոր բանաստեղծի ստեղծագործությունները հարազատ են տարբեր սերունդների մարդկանց, այսօր էլ նա մեկն է մեր սիրված ու ժողովրդականություն վայելող բանաստեղծներից։ Հերմինե Այվազյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։